Ապաչի ողջույններ, իմ շատ սիրելի փոքրիկ բարեկամներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ ողջունում Քերի մուլտիկնիկը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, իմ ապաչի լավագույն բարեկամները, որ քիչ հետո պետք է ընթերցենք նրանց մասին պատմություններ, ցուցադրենք նկարներ, եւ ժամապահ Քերին։ Քերի մեզ երկար ժամանակ կտա ընթերցելու ձեր պատմությունները, ցուցադրելու նկարները, որից հետո գնանք մուլտաշխարհ։ Երկար բարակ չխոսենք, խոսքը ապաչի մրցույթի մասին է, որ փոքրիկները ուղարկել են, ուղղակի երկար ժամանակ նամակները հավաքում, որ այս օրերին ընթերցենք։ Տեսեք, առաջին մասնակիցը քաղաք Նոր Հաճն, գայի 3-12 բնակարան Սարգիս Ալեքս Մխիթարյանն էր։ Հիմա բացում ենք սրարը, հանում ենք թղթիկները, այստեղ երևի պատմություն եւ նամակ կլինի։ Եկեք նամակը ընթերցենք, հետո պատմությունը, նոր նկարները, կամ պատմությունը ընթերցելու ժամանակ ցուցադրենք նկարները։ Սիրելի Քերի մուլտիկնիկ, ես եւ իմ եղբայրը շատ ենք դիտում ձեր հաղորդումները։ Ինչ շատ է դուր գալիս, երբ որ փոքրիկներն են գրում, որովհետեւ իրենց ձեռագիրը շատ ընթերնելի է։ Ես ցանկանում եմ շատ գեղեցիկ նկարել, իսկ իմ եղբայրը ցանկանում է դառնալ նկարիչ։ Ես եւ իմ եղբայրը լսել ենք, որ դուք մրցույթ եք հայտարարել եւ ցանկանում ենք մասնակցել այդ մրցույթին։ Ես 8 տարեկան եմ, իսկ եղբայրս 7, բայց նա շատ գեղեցիկ է նկարում։ Նա ուզում է գնալ նկարչության, մայրիկը նրան նկարչության տարավ մարտի 1-ին։ Նա պետք է գնա նկարչության երբ 2-ին։ Ես ցանկանում եմ, որ դուք մի շատ գեղեցիկ պանդա նկարեք։ Շատ եմ սիրում պանդա եւ խնդրում եմ, երբ որ դուք պանդա նկարեք եւ մենք դիտենք մուլտֆիլմ, այդ մուլտֆիլմը թող լինի Մաշան եւ Արջը։ Դե այդպես բոլոր փոքրիկների հատ առաջադրանքները չեմ կարող կատարել, ուղղակի ընդհանուր մի բան կանենք։ Հետո Սարգիս Մխիթարյան 8 տարեկան, Ալեքս Մխիթարյան 7 տարեկան։ Միշտ ձեր նկարները ցույց։ Հիմա սկսում ենք պատմությունը, որ փոքրիկներն են, եղբայրներն են հորինել Ապաչի աշխարհը, այսպես է կոչվում։ Ապաչին ապրում էր ջունգլիներում։ Ջունգլիում կար 3 տեսակի համեղ ապաչիներ՝ կրեկերներ, քաղցր ձողիկներ եւ արևածաղկի սերմեր։ Բայց չիպսերը, լավ, չիպսերը հետո կգա։ Քաղցր ձողիկները հրաշք են կատարում։ Երբ ուտում ես շատ գեղեցիկ եւ համեղ ես նկարում։ Երբ որ ուտում ես գեղեցիկ եւ համեղ ես նկարում։ Նաեւ շատ համեղ են այդ ձողիկները ու տարբեր համերով։ Բայց մի օր մի մարդ որոշեց գնալ ջունգլի։ Երբ նա կերավ մի նկար նկարեց, երբ նա կերավ ստորակետ, մի նկար նկարեց եւ շատ գեղեցիկ ստացվեց այդ նկարը։ Բայց ապաչիները արագ վազելով փախան, այդ մարդը չկարենալով բռնել ապաչիներին հեռացավ։ Ում պատմում էր չէին հավատում։ Ապաչիները ապաստան չգտնելով հայտնվում են խանութներում։ Եվ մարդիկ սկսում են գնել ապաչի ձողիկներ, կրեկերներ եւ արևածաղկի սերմեր։ Եվ մարդիկ հավատում են հրաշքների եւ շատ մարդիկ երջանկանում են։ Այսպիսի պատմություն։ Լավ, եկեք նկարներին անցնենք։ Տեսնենք մեր փոքրիկները ինչ ապաչի կերպարներ են նկարում։ Այ նկարները շատ լավն են։ Տեսեք, նույնիսկ ջրաներկով է սա նկարված։ Պատմության մասին բան չեմ կարող ասել, դա ապաչիները կասեն, բայց նկարելու մասին, ահա։ Սա երևի մյուս եղբայրն է նկարել։ Օհո, եւս մեկ ապաչի։ Քերի ոնց է երևում, լավ։ Կարևոր որ լավ է երևում։ Հիմա այս աշխատանքները եւ ձեր պատմությունները եւ նկարները ես կդնեմ նորից ծրարի մեջ, սիրելի փոքրիկներ։ Ինչու, որպեսզի չխառնվեն մյուս ծրարների հետ նկարները եւ կուղարկեմ ապաչի ընկերություն։ Կանցնեմ հաջորդ մասնակցին քաղաք Գորիս Գետապնյա 4 կոտրակ 18 Տատինչյան Դավիթ շատ հարազատ ազգանուն է Տատինչյան, Տատունց, Շալունց,
դոլունց, սյունյաց ազգանուններ են։ Հիմա ես փոքրիկի նկարները կբացեմ, եթե պատմությունն էլ կհորինեմ, նախ եկեք նամակը ընթերցենք, բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես 9 տարեկան եմ, Դավիթն եմ։ Ես սիրով դիտում եմ քո բոլոր հաղորդումները, հաճախում եմ Սերո Խանզադյանի անվան թիվ 6 հիմնական դպրոց, սովորում եմ 4-րդ B դասարանում, խնդրում եմ նկարել դեսպասի գայլին ու նապաստակին։ Գայլին շատ շուտով կնկարենք, թե արդեն նկարել ենք, չեմ հիշում։ Նապաստակին էլ հետագայում։ Իսկ հիմա ուզում եմ քո պատմությունը ընթերցել APACHE-ի մասին, հետո նոր կամ ընթացքում կամ վերջում կցուցադրեմ նկարները։ APACHE-ների ճանապարհորդությունը լինում է չի լինում։ 4 միանման APACHE-ներ են լինում։ Նրանք չեն կարողանում ապրել իրենց երազած կյանքով։ Մի արևոտ օր հագնում են իրենց արևաշող շորերը եւ ներկայանում թագավորական պալատ։ Թագավորը հավանեց լույս սփռող եղբայրներին եւ իր մոտ աշխատանքի ընդունեց ապրի թագավորը։ Կարճ ժամանակում նրանք նվաճեցին բոլոր սրտերը, ավելի ճիշտ բոլորի սրտերը։ Եվ թագավորը առաջարկեց վաճառքի անել փոքրիկ APACHE-ներին, որ իրենց ճանաչեն բոլոր անկյուններում ու վայելեն իրենց անմահական համն ու բույրը։ APACHE-ները ուրախ, ավելի ճիշտ ուրախությունից ցատկոտեցին եւ ուրախ ներս մտան բոլոր խանութներ եւ իրենց ուրույն տեղը գտան ցուցափեղկերում։ Մինչ օրս APACHE-ները բարեկամացել են շատ փոքրիկների ու մեծիկների հետ։ Հարգանքներով Դավիթ։ Ապրես Դավիթ ջան։ Կարծում եմ որ մեծանաս մարքեթինգով կզբաղվես, որովհետեւ քո մոտ շատ լավ է ստացվում։ Հիմա ես ուզում եմ ցուցադրել քո աշխատանքները APACHE-ների դիմակներով, սա 1, սա 2, արևածաղկի սերմով APACHE-ն է, սա ալե օպ 4 ապրեք երեխաներ, առաջադրանքը փայլուն կատարում եք, սա էլ 5 երևի, դե կարևոր չէ քանի, կարևոր շատ լավ է նկարված, ես այն դնելու եմ նորից ծրարի մեջ և ուղարկելու եմ APACHE ընկերություն, մեր հերոսներին, թող նրանք էլ ընթերցեն քո պատմությունը, տեսնեն ինչ լավ ես նկարել, հետո կորոշեն։ Քաղաք Սևան, Նալբանդյան փողոց, տուն 10 Հակոբյան Արմինեի պատմությունները կհանենք ծրարից, այսպես նամակը կընթերցենք, բարև քերի մուլտիկնիկ, ես Սևակն եմ, իսկ Արմինեն ով է, երևի մայրիկն է, ուղղակի հասեի, վրա գրում են Հակոբյան Արմինե, մայրիկի անունն է գրված, ես Սևակն եմ, 6 տարեկան սովորում եմ առաջի դասարանում, ես կուզեմ, որ նկարեք, ինչ, մեքենա, շատ եմ սիրում և դիտում ձեր բոլոր հաղորդումները, մեքենաներ անպայման կփորձենք նկարել, իսկ APACHE-ն ուր է, ահա, լավ եկեք այս ազատ թեմայով նկարը Սևակի դիտենք, տեսեք երեխաներ ուրախանում են, պարում են, այնտեղ խրճի թե արևն է շողում և ուշադրություն, ահա APACHE-ն շատ լավ նկարած, երևի մայրիկն է օգնել կամ հայրիկը, ապրես Սևակ ջան, ու այստեղ ակրոստիկոս կա գրված, եթե նկատում եք, եթե մոտիկից ցույց տաս կերևա, այստեղ առաջի տառերով գրված է APACHE, ու ինչ է գրված, A, արի ինձ մոտ, B, պինդ քեզ գրկեմ, M, ամուր պահեմ իմ ձեռքին, Չ, չարաճճի ու խրթխրթան իմ լավ ընկեր APACHE, բրավո ծափարություններ, շատ լավներ, ուզում եմ, որ այս փոքրիկ բանաստեղծությանը ուշադրություն դարձնեն մեր APACHE հերոսները, ինձ դուր եկավ և նկարը և այս փոքրիկ ակրոստիկոսը, այսպես, դնում ենք այստեղ, անցնում ենք հաջորդ ծրարին, Բաբաջանյան 89 բնականան 1 Մկրտչյան Լիլիթ մայիսի 7 տարեկան հեռախոսահամարը չեմ ուզում Երևա, շնորհակալություն, խնդրում եմ փոխանցել քերի մուլտիկնիկին, յո, արդեն փոխանցել են, ես հիմա փոքրիկս հասկանամ, եթե դու նամակ ունես, նամակը ընթերցեմ, եթե չէ, ուղղակի քո նկարները կցուցադրենք, այսպես չկա, այստեղ նամակը ուր է, չկա, այստեղ չկա, APACHE հերոսները կան, նաև APACHE հերոսները կան և
Այսպիսի նկարներ։ Լավ։ Եթե ընթացքում նամակը գտնենք, կընթերցեմ։ Եթե ոչ, ուղղակի նկարները կցուցադրեմ։ Մկրտչյան Լիլիթ Մայիսի։ Լիլիթ ջան, սա քո ապաչիներն են, որ պետք է մասնակցեն մրցույթին։ Իսկ հիմա կցուցադրեմ քո լավագույն աշխատանքները։ Ձնեմ արդուկը։ Այո, ձնեմ արդուկին է նկարել։ Այստեղ ծաղկաման է։ Ես քեզ սիրում եմ մայրիկ վերնագրով։ Գուցե ներքևի հատվածում արդեն մայրիկը լինի, չէ։ Այստեղ նկարել եմ հետաքրքիր մեծ գլխով կատու։ Հետո լավագույն աշխատանքներից մեկը նաև այս ելակն է։ Էլի եւս մեկ լավագույն աշխատանք կցուցադրեմ, իմ փոքրիկ բարեկամներ։ Ուր է, որ ինչ շատ է դուր եկել։ Այսա։ Սա ինչ կենթանի է։ Ինձ գույներն են դուր եկել։ Եթե նկատում եք, այստեղ աչքեր ունի, քիթիկ, երբ ջուտիկ է, ջուտիկ։ Լավ, սա որպես այն ապաչի տուր է, ապաչին առաջին մասում կդնենք եւ կուղարկենք էլի ապաչի ընկերություն, որպեսզի գուցե քո այդ նկարն էլ մասնակցի մրցույթին։ Այսպես կդնենք այստեղ, կանցնենք մեր հաջորդ ծրարին։ Քերի մենք ժամանակ ունենք, ասում է 2 րոպե, ընթերցելու համար 2 րոպե։ Քերի ջան, այս փոքրիկ ծրարը կբացեմ 2 րոպեի համար։ Ինչ է այստեղ։ Տավուշի մարս, գյուղ Պտղավան, Խաչատուրով Արկադի։ Արկադի Խաչատուրովը։ Ինչ է գրում Արկադի Խաչատուրովը մեզ։ Ահա ապաչին։ Իսկ ներքևում արդեն նամակը կընթերցեմ։ Երևում է քերի։ Ինչ է գրում Արկադի Խաչատուրով։ Բարև ձեզ սիրելի քերի Multiknik, ես շատ եմ սիրում ձեր հաղորդումները, ես սովորում եմ 4-րդ դասարանում, 10 տարեկան եմ։ Ես ապրում եմ Տավուշի մարս գյուղ Պտղավան եւ շատ եմ ուզում որ նկարեք ապաչի սոխ թթվասերին։ Կարծում եմ նկարել ենք, եթե չեմ սխալվում։ Լավ, դա եկան չէ, ամենակարևորը քո այս նկարնամակը։ Ես դնում եմ նորից ծրարի մեջ, գնում է դեպի ինձնից ձախ, ձեզնից աջ, որպեսզի այս նամակները ընթերցված, ցուցադրված նկարներով հասնի մեր ապաչի ընկերություն, ապաչի հերոսներին, նրանք նույնպես ընթերցեն, տեսնեն, ընտրեն լավագույն 3 հաղթողներին եւ զանգահարեն ձեզ։ Զանգահարեն արդեն այդ ժամանակ հրավիրեն մի քիչ ուշ, որովհետեւ նամակները շատ են, երևի դա ամռանը կլինի, սիրելի փոքրիկներ, բայց դե անպայման կզանգահարեն։ Իսկ հիմա ժամանակն է, որպեսզի գնանք մուլտաշխարհ։ Ասեմ, սիրելի փոքրիկ բարեկամներ, մյուս նամակները դեռ շատ կան։ Երևի թե ամեն շաբաթ տարբեր օրերի մենք նամակները կընթերցենք ապաչի մրցույթին մասնակցող լիքը նամակներ ունենք, լիքը շատ ստեղ։ Հենց այս աթոռակին դրված եւ նկարչական մեր սենյակում լիքը ունենք։ Պետք է բոլորը ընթերցենք, չկա այդպիսի նամակ, ոչ ընթերցենք եւ ցուցադրենք։ Բոլորին նամակները, նկարները կընթերցենք, կվերջացնենք, հենց ես վերջացնեմ, կասեմ, որ վերջացնենք հաղթողներին արդեն ապաչի ընկերությունը եւ ապաչի հերոսները անպայման կհայտարարեն կամ կզանգարեն ձեր ուղարկած հեռախոսահամարներով։ Այսքան այսօրվա համար։ Դուք բաժանորդագրվեք Multiknik YouTube-յան էջում, որպեսզի եթե բացեք թողել մեր հաղորդումը, YouTube-յան էջով դիտեք հաղորդումը, գուցե հենց նամակը ձեր կամ ձեր պատմությունը ես արդեն ընթերցել եմ։ Իսկ հիմա ժամանակն է հրաժեշտի, սիրելի փոքրիկներ։ Մեր ժամապահ քերին, մուլտաշխարհի բոլոր հերոսները, իմ լավագույն բարեկամ ապաչի ընկերները, ապաչի հերոսները, ձեզ հրաժեշտ ենք տալիս, սպասում հաջորդ հաղորդմանը։ Դե կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, տեսնենք ինչ ենք անում, կամ կնկարենք, կամ գուցե նամակներ, տեսնենք, խառը, ինչպես կստացվի։ Մենք հատուկ դրա համար չենք պատրաստվում։ Ալբուլդը Hello.